Գյումրու հայտնի ու անհայտ փողոցների և շենքերի ու եկեղեցիների մասին է սև ու սպիտակով, բայց յուրահատուկ լույս պարունակող այս ֆոտոցուցահանդեսը։ Համազգային հայկրթական և մշակութային հիմնադրամը Գյումրու կումայրի պատմամշակութային արգելոց թանգարանի ցուցասրահում մայիսի 18-ին թանգարանների միջազգային օրվան նվիրված ներկայացնում է Մոսկվայի պետական թատերական ինստիտուտի ուսանող Արթուր Մխիթարյանի «Մեծերի քաղաք Գյումրի» խորագրով լուսանկարների ցուցահանդեսը։ Խորհրդանշականն այն է, որ Գյումրիում չապրած ստեղծագործողը նկարներով պատմում է Գյումրու ու գյումրեցի մեծերի մասին։ Ցուցահանդեսի և ասելիքի խնդիրը հետևյալն է, որ բացարձակ Գյումրիի հետ կապ չունեցող մարդն է Գյումրիի հետ կապվում, հա՞, այս շատ կարևոր երևույթ է, ասենք մենք անդադար Գյումրի, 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 Գյումրեցի, Գյումրեցի, բայց որ արդեն լրիվ հետ կապ չունեցող մարդն է քաղաքին այսպես մոտենում, հա, սրդացավորեն ու առանձնահատուկ կերպով, այ մեզի պետք էր, որ մենք սա ներգայացնեինք աշխարհին։ Իսկ պատճառով թանգարանային գիշերը և ասոցիացիայի օրը համապատասխանում էր նրան, որ մենք մեր տարածքում կարողանանք կազմակերպել այս ֆոտո ցուցահանդեսը, և օգտվելով արդիս նաև պիտի շնորհակալություն հայտնեմ և լուսանկարիչին և կազմակերպիչներին մեզ հետ համագործակցելու և հետագայում նաև նույնպես համագործակցելու համար, կարծում ենք, որ մեր համագործակցությունը կլինի շարունակական։ Ներկաների կարծիքով լուսանկարներում յուրահատկություն կա, որ պետք է զննել ու գտնել քաղաքին առավել մոտիկից ծանոթանալու համար։ Ֆոտոնկարչությունը հիմնականում փաստ արձանագրող մի տեսակ երևույթ է, չէ՞։ Այս մարդը էս ինչ որ էս ինչ տեղում կար, այս նկարիչը ինքը փաստին չի, փաստի վրա չի կենտրոնացել, շատ էմոցիոնալ է, ապրել է բոլոր նկարները, ունի լուսային կետեր, որոնք գետնել են։ Լուսանկարների հեղինակը, որը մասնագիտությամբ դերասան է, մշտապես հիացել է Մհեր Մկրտչյանի փայլուն դերասանական տաղանդով, և սա ևս Գյումրին սիրելու ու մանրակրկիտ ներկայացնելու առիթներից մեկն է հանդիսացել, պատմում է համազգային հայ կրթական և մշակութային միության Գյումրու գրասենյակի պատասխանատու Արան Աղշքարյանը։ Կուրկը, հա, կարելի ասել, եղել է Ֆրունզիկ Մկրտչյանը, և ինքը մի օր ինձ զրույցի ժամանակ, երբ Ռուսաստանում էինք, հանդիպեցինք իրեն, զրույցի ժամանակ ասեց, շատ եմ ուզում, որ այցելեմ Գյումրի ու նայեմ, թե այն վարպետը, ում հետ որ ես ասոցացնում եմ իմ, հա, այս աշխատանքները, գործը և այլն, տեսնեմ, թե ինչ քաղաքը, ինչ քաղաքում է ապրել, որ փողոցներով է քայլել, ինչ օտե շնչել։ Մի խոսքով, անցած տարի ինքը եղավ Գյումրիում, կարծես թե շատ սիրեց նաև Գյումրին և փորձեց լուսանկարել։ Լուսանկարների այս հավաքածուն նվիրվելու է Գյումրու կումայրի պատմամշակութային արգելոց թանգարանին։ Ցուցանմուշները հասանելի կլինեն նաև թանգարանային գիշերը մայիսի 20-ին։ Հրաչ Սահակյան, Խանհովանիսյան, Նաիրա Մկրտչյան, այսօր։